Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է սեպտեմբերի 15-ի համար։ Բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Հարգելի խոյեր, այսօր պետք է մի քանի գործերով զբաղվեք։ Նաև փաստաթղթերի հետ կապված պետք է աշխատանքներ կատարեք, որն էլ որ ձեզանից բավականին շատ մեծ ժամանակ կարող է խլել։ Եթե իհարկե դուք շուտ չհանձնվեք, ապա ամեն ինչ կհասցնեք ճիշտ ժամանակին։ Երեկոյան մի փոքրից քթափվեք, գնացեք սրճարան ձեր սիրելիի հետ նաև։ Ձեր բոլոր գործերը պլանավորեք ժամը 16:00-ից մինչև 17:00, և իհարկե ձեր բախտավոր գույնը դա դեղինն է։ Տղամարդկանց համար, եթե այսօր դուք ավելի ճիշտ ձեր տեսակետը այդ ստեղծված իրավիճակի մասին, եթե ասեք, կարող է ձեր կոլեգաների մոտ մի փոքր տարաձայնություններ լինեն։ Բայց դուք պահպանեք, պաշտպանեք ձեր տեսակետը, և իհարկե դուք հաղթանակած դուրս կգաք։ Սպասեք այնպիսի լավ նորությունների այն մարդուց, ով ձեզ դուր է գալիս։ Եվ իհարկե շատ-շատ զգուշ եղեք մեքենավարելիս։ Իսկ կանայք պետք է շարժվեն օրվա ընթացքով։ Չեք կարող ոչ մի կերպ փախչել ճակատագրից, ինչպես որ օրը ձեզ թելադրում է, այնպես պետք է անեք։ Եվ մոտ ապագայում շատ լավ փոփոխություններ են ձեզ սպասվում անձնական կյանքում։ Այդ փոփոխությունները իհարկե շատ հաճելի են և դրական, մի անհանգստացեք։ Եվ առհասարակ, ետ նայելով, միայն կհասկանաք, որ այդ ամենը ինչ տեղի ունեցավ, այն ժամանակ միայն դեպի լավն էր։ Սիրային հարաբերություններում այսօր չափից ավել կարող է լինել խանդի տեսարանները, մի քիչ զգուշ եղեք։ Եթե պլանավորել եք առաջարկություն անել ձեր զուգընկերոջը, ապա այսօր հիանալի օր է դա անելու համար։ Ձեր առաջարկը այսօր կընդունվի, եթե հենց այսօր անեք։ Իսկ զույգերը փորձեք մեկը մյուսին չմեղադրել ինչ-որ մի հարցում։ Կարող են դա հետագայում արդեն բերել բաժանման։ Եվ ի դեպ կարող է դա լինել ձեր մեղավորությամբ։ Սկսեք քայլեր ձեռնարկել հիմա, այդ ամենը կանխելու համար։ Աշխատանքային ցանկացած պարտավորություն այսօր կկատարեք ժամանակին և շատ արդյունավետ։ Եվ ովքեր որ նոր աշխատանք են ընդունվել, մի փոքր ավելի շատ կլինեն ձեր պարտականությունները։ Դե, եթե նոր եք, ապա պետք է ամեն ինչ լավ անեք, որպեսզի ձեր տնօրինության աչքին բարձրանաք։ Ձեզ մի որոշ ժամանակ կվերահսկեն դեռ։ Ովքեր պատվերով են աշխատում, այսօր նոր պատվերներ այդքան էլ չեն սպասվում, օրը կարող է անցնել շատ հանգիստ և հանգիստ մթնոլորտում։ Նաև օրը անցկացրեք ավելի լավ է ընտանեկան շրջապատում։ Եթե ցանկանում եք ինչ-որ բաներ գնել, ապա կարող եք այսօր գնել։ Ճիշտ է, վերջերս նաև կարող են ձեզ քննադատել, որ դուք շատ եք ծախսերանում։ Ամենայն դեպս պետք է հասկանալ, որ պետք է ծախսերը սահմանափակել, որովհետև այդքան էլ հոսքերը շատ չեն, որովհետև նոր պատվերներ, նոր աշխատանք դեռ չունեք։ Բայց ինչ էլ որ գնեք, պարզապես վայելեք, մի ափսոսացեք։ Առողջության հետ կապված ամեն ինչ նորմալ է, այստեղ ոչ մի խնդիրներ չկան, միայն փորձեք շատ չուտել, շատ կծու, յուղոտ և շատ քաղցր ուտելիքներ։ Հարգելի ցուլեր, մի քանի օր կարող եք անընդհատ առօրյա գործերով զբաղվել։ Սա կարող է լինել և մասնագիտական ձեր գործունեությունը և նաև տնային գործերը։ Մի հետաձգեք ձեր կուտակված հարցերը, հնարավորինս շուտ դրանց անդրադարձեք և փակեք այն ավարտեք, որպեսզի ժամանակ ունենաք նոր առաջադրանք, նոր աշխատանք կատարելու համար։ Ոմանք կարող են նոր նախագիծ սկսել, որն էլ որ երկար ժամանակ ձեզ հետ կլինի, հա, ոնց որ կանեք դա, և բավականին շատ շահույթ կբերի ձեզ։ Կապույտ երանգ կրել է այսօր կօգնի ձեզ պահպանել հանգիստ և մաքուր միտք։ Իսկ օրվա բարենպաստ ժամը դա 16:00-ից մինչև 17:00 է։ Տղամարդիկ կարող են այսօր ինչ-որ մի լուր լսել, նաև կարող են օգնություն խնդրեն ձեզանից, ինչ-որ մի հարցի վերաբերյալ աշխատեք հնարավորինս արագ տրամադրել ձեր օգնությունը։ Եվ այսօր այնպիսի ժամանակը մի անցկացրեք այնպիսի գործերի վրա, որոնք որ կարող եք նաև հետաձգել, վաղ անել։ Իսկ ցուլ կանայք իմաստ չունի ինչ-որ դիմակ կրելու այն ժամանակ, երբ որ այդքան էլ ամեն ինչ լավ չէ։ Չափազանց երկար ժամանակ է դուք գնում եք ձեր ճակատագրին հակառակ, ձեր գործունեությանը հակառակ, անհրաժեշտ է օգնություն, և դուք դա ինքներդ շատ լավ հասկանում եք։ Կարող եք դիմել այնպիսի մի մարդու, ով ավելի իմաստ ունե, ով ավելի գիտակ է ցանկացած հարցում, ցանկացած գործում, միգուցե դա վերաբերվում է ձեր գործունեությանը, ձեր բիզնեսին, ձեր շրջապատում կա նման մտերիմ մարդ, ով կարող է ձեզ օգնել։ Սիրային հարցերում այսօր կարող եք ռոմանտիկ ընթրիք պատրաստել մոմերի ներքո, նաև կարող եք նման ինչ-որ ռեստորան ընտրել և մոմեր պատվիրել և այդտեղ ռոմանտիկ ընթրիք անել։
Ոչ մի դեպքում մի մնացեք տանը, եթե պետք է մնաք տանը, ապա միայն ռոմանտիկ ընթրիքի շուրջ։ Փորձեք նման երեկոները ձեր կյանքում դարձնել ավանդույթի նման մի բան, և ժամանակ առ ժամանակ արեք դա։ Եվ կտեսնեք, թե ինչպես կամրապնդվի ձեր հարաբերությունները։ Կարիերայի հետ կապված, եթե արդեն զգում եք, որ դուք հասել եք այն ամենաբարձր կետին և դրանից այն կողմ ոչ մի կետ չկա և այդքան էլ այդ կետը ձեզ դուր չի գալիս, այսինքն դրանից հետո բարձրանալու տեղ չկա, դա վերջին կետն է, ապա շատերը կարող են լրջորեն մտածել աշխատանքը փոխելու մասին։ Եթե դուք ցանկանում եք, հա, ոնց որ տեղում չդոփել և անդադ գնալ վերև, բայց տեղ չկա արդեն, ապա դուրս կարող եք գալ այդ աշխատանքից։ Ճիշտ է, հիմա կարող այդ մտքերը ձեզ վախեցնեն, բայց հետագայում արդեն ամեն ինչ կարող է կարգավորվել։ Փորձեք հիշել, թե ինչի մասն էիք այդքան երկար երազում, մտածում, և որքան է իրական դրանք հասնելու համար։ Եվ այն ժամանակ, որքան անիրական էին ձեր այդ երազանքները ձեր անկայուն ֆինանսական վիճակի պատճառով։ Դուք արդեն վաղուց պատրաստ եք շատ փոփոխությունների, պարզապես վստահորեն քայլեք դեպի ապագա։ Ովքեր պետական հիմնարկություններում են աշխատում կամ օրենքի հետ եք աշխատում, ապա այսօր բավականին շատ զբաղված կլինեք։ Եվ այդ ցանկացած գործունեություն կավարտվի ձեր իսկ օգտին։ Դա ձեզ կարող է հարստացնել բավականին։ Առողջական խնդիրներ չկան, միայն պարզապես հետևեք ձեր սննդակարգին, այդքան։ Հարգելի եկվորյակներ, նոր ծանոթություններ կունենաք։ Եվ շատ կարևոր տեղեկություններ նաև կստանաք։ Եվ կարող եմ անցյալից մարդիկ հայտնվեն ձեր կյանք, որոնց հետ հարաբերությունները ձեր նախաձեռնությամբ չի ավարտվել։ Դե մի հրաժարվեք նրանց հետ հանդիպումից և թույլ տվեք, հնարավորություն տվեք, որպեսզի բացատրեն իրենց արարքի պատճառը։ Ովքեր կղեկավարեն որևիցե նախագիծ, ապա դուք կկարողանաք գնալ ճիշտ ճանապարհով և կբարձրանաք վեր։ Նարնջագույնը ձեզ համար լավի գույն է, այսօր երջանիկ գույն է, և իհարկե բարենպաստ ժամը, դա 15:00-ից մինչև 18:00-ն է։ Տղամարդկանց համար այսօր ամեն ինչը շատ բարեհաջող կլինի, շատ բարենպաստ կավարտվի։ Մի անհանգստացեք, եթե ինչ-որ մի խնդիրներ կարող են հայտնվել, որոնք որ նախկինում չէին հանդիպել։ Կեսօրին կարող եք հանդիպել ձեր հին ընկերների հետ և շփվեք, բավական դրական տպավորություններ և հիշողություններ կտան ձեզ։ Ձեր ընտանեկան հարցերում ամեն ինչ հանգիստ է և ներդաշնակ։ Իսկ կանայք ժամանակն է, որպեսզի մի փոքր հանգստանաք, բավականին շատ եք աշխատում։ Գնեք ձեզ համար այն ամենը, ինչը որ դուք շատ վաղուց էիք երազում։ Դուք ունեք հիմա այդ ֆինանսական հնարավորությունները։ Եվ իհարկե ուշադրություն դարձրեք ձեր անձնական հարաբերություններին։ Ժամանակն է, որ դադարեք ձևացնել, թե այնտեղ ոչինչ չի կատարվում։ Օրը կարող եք անցկացնել ձեր սիրելիների հետ, նոր ծանոթություն սիրային այդքան էլ չի սպասվում։ Ովքեր որ բիզնես ունեին, ապա արդեն քիչ-քիչ կզգաք ձեր այդ գործունեության արդյունքները, դրանք ձեզ կգոհացնեն։ Եթե ցանկանում եք փոխել ձեր աշխատանքը, ապա լավ է այսօր։ Ավելի ոնց որ քիչ լարված կլինեք, ինչքան որ լարված աշխատում էիք։ Ովքեր որ աշխատում են հագուստի կամ ձեռագործ իրերի հետ, ապա այսօր բավականին աչք կնկատեք, կտեսնեք բավականին շատ պատվերներ կունենան և ֆինանսներ կունենաք, գումար կստանաք։ Հնարավոր է, որ ձեր աշխատանքը շատ մեծ պահանջարկ ունենա դրսում։ Ովքեր ձեռագործ են անում, ապա բավականին շատ պատվերներ կունենաք և կբայլավեք ձեր բիզնեսը։ Միայն ճիշտ գովազդեք ձեր ապրանքը։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, ինչել որ կան, ապա կանցնեն ձեզ մոտ, թե կուզ այդ ստամոքսի հետ կապված խնդիրները։ Միայն արդեն ստուգեք, հա, հետևեք ձեր կերակրա ցանկին, իհարկե։ Հարգելի խեցգետիններ, ինչ որ ձեր ընկերներից ոմանք ձեզ կտանոթացնեն նոր որևիցե մեկի հետ։ Այդ մարդը ձեզ դուր կգա և կարծես նա հետագայում կլինի ձեզ համար մեծ, հա, ոնց որ հուսալի թիկունք։ Եթե մեքենա եք վարում, ապա չափազանց ուշադիր եղեք ճանապարհին։ Իսկ երեկոն ավելի լավ է անցկացնեք տանը ընտանիքի հետ միասին։ Եթե ցանկացած խնդիրներ առաջանան, այսօր անպայման լուծեք դրանք, մի թողեք վաղվան։ Ձեր հաջողակ ժամը 11:00-ից մինչև 12:30-ն է։ Եթե լավ նախագծի վրա եք աշխատում, ապա հենց այդ ժամը ձեզ համար իդեալական է, և իհարկե լավ տրամադրություն ստեղծելու համար կարող եք գրել մոխրագույն երանգը։ Նաև հաջողություն կբերի դա ձեզ։ Տղամարդկանց հաճելի օր է սպասվում, լի հանդիպումներով և անսպասելի անակնկալներով։
Ոմանք կարող են տեսնել իրենց ընկերներին, ում որ շատ վաղուց չէիք տեսել, անգամ մանկուց։ Բավականին հաճելի հիշողություններ կունենաք, հա, հիշողությունների մեջ կընկնեք։ Եվ աշխատեք շատ չհեռանալ ձեր սիրելիից, ավելի շատ ժամանակ նաև տրամադրեք իրեն։ Իսկ կանայք այսօր ոչ մի դեպքում չպետք է ենթարկվեք ուրիշների ազդեցությանը, դա կարող է խանգարել ձեր ծրագրերին։ Վստահեք միայն ձեր ինտուիցիային, դա ամենաճիշտ ճանապարհն է, որով կարող եք հաղթահարել ցանկացած դժվարությունները ձեր ճանապարհին։ Եթե ձեր բիզնեսում ինչ-որ մի բան այնպես չստացվի, ապա ավելի լավ է հետաձգեք դա, ավելորդ անհանգստություն մի ցուցաբերեք դրա հետ կապված։ Երեկոյան մնացեք տանը, ժամանակը տրամադրեք ինքներդ ձեզ և ձեր ընտանիքին։ Անձնական հարցերում շրջապատված կլինեք շատ ուշադրությամբ։ Ոմանց շատ հետաքրքիր ծանոթություն է սպասվում, որը որ շարունակություն կունենա հետո։ Ովքեր որ նոր են սկսել հարաբերությունները, ապա պահպանեք ձեր հարաբերությունները, կարող են օտար մարդիկ միջամտել, հա, չարագործներ։ Քանի որ հետագայում, երբ որ դուք իրար հավանում եք, հետագայում ամեն ինչ արդեն կարող է շատ առաջ գնալ եւ լուրջ։ Իսկ ովքեր որ միայնակ են, միգուցե նայեք ձեր շրջապատում, միգուցե բացեք թողել ինչ-որ մեկին։ Այսօր կարող եք բավականին շատ նոր եկամուտներ ստանաք։ Եվ այն ամենը, ինչը որ կգա այսօր, հա, ֆինանսական ֆինանսների հետ կապված, ապա ոնց որ ամեն ինչը մի ուղեք, մի գործի վրա, պահեք ձեզ մոտ, հա, ռիսկի մի դիմեք, որ ամբողջ գումարը ոնց որ ներդնեք ինչ որ մի գործի մեջ։ Այսօր ոչ մի դեպքում գումար մի վերցրեք պարտքով, նաև վարկ մի վերցրեք։ Շատ ուշադիր հետևեք ձեր փաստաթղթերին և մի վստահեք ինչ որ ուրիշներից լսած տեղեկատվությունը։ Ուսումնասիրեք ամենայն դեպս։ Ովքեր որ ձկնորսություն են անում կամ ջրի հետ կապված ինչ-որ գործեր եք անում, ապա ձեզ համար հաջողակ է այսօրը։ Նաև լավ է մետաղական արդյունաբերության համար։ Ովքեր խնդիրներ ունեին մարսողության հետ կապված, ապա ամեն ինչ ձեզ մոտ կկարգավորվի, ամեն ինչ նորմալ է։ Մնացած հարցերով խնդիրներ չկան ձեր առողջության մեջ։ Հարգելի առյուծներ, մի փոքր այսօր անբարենպաստ է ձեզ համար գնումների համար, որովհետև կարող եք անհիմն ծախսեր անել։ Մի ծանրաբեռնեք ձեզ ֆիզիկական ակտիվությամբ, եղեք ավելի հանգիստ։ Մի փոքր կեսօրին կարող է ինչ-որ անակնկալներ լինել, ինչ-որ բաներ կարող են բացահայտվել։ Ինչ էլ որ լսեք, փորձեք հնարավորինս հանգիստ արձագանքել։ Նաև այսօր փորձեք գումար չներդնել ոչ մի գործունեության մեջ։ Կապույտ գույնը ձեզ համար ամենաբախտավոր գույնն է այսօր և իհարկե բարենպաստ ժամը, դա 14:00-ից մինչև 16:00-ն է։ Առյուծ տղամարդկանց համար օրը այդքան էլ արդյունավետ կարող է չլինել, հա, ամենաարդյունավետը իհարկե, բայց աշխատանքային գործընթացից դժգոհ չեք լինի։ Այսօրը կհասկանաք, որ թե ինչքան ճիշտ եք ընտրել այդ բիզնեսը, որով որ հիմա զբաղվում եք։ Աշխատանքի վայրում կարող են լինել պարզապես դատարկ խոսքեր, դատարկ խոսակցություններ։ Եթե ուզում եք, հա, սահմանափակեք կամ խուսափեք այդ խոսակցություններից անիմաստ, ապա ուղղակի իրանց հետ փորձեք չշփվել։ Իսկ կանայք կարող են մի փոքր բախումներ ունենալ գործընկերների հետ։ Խնայեք ձեր նյարդերը և ընդամենը մտեք ձեր աշխատանքի մեջ, ուրիշ ոչինչ, բանի տեղ մի դրեք իրենց։ Եվ այդ բացասականը տուն մի բերեք, հա, դա ուղղակի կարող է փչացնել ձեր հարաբերությունները ձեր սիրելիների հետ։ Ձեր անձնական կյանքում շատ կարևոր փոփոխություններ կարող են լինել, ինչ էլ որ լինի, դա ձեզ համար շատ դրական արդյունքներ կտա։ Ովքեր որ միայնակ են, այսօր այդքան էլ հնարավորություն չկա նոր հանդիպումների, նոր ծանոթությունների համար, բայց մի հուսահատվեք, շատ շուտով դուք էլ կգտնեք ձեր երջանկությունը։ Ձեր քրտնաջան աշխատանքը աննկատ չի մնա և իհարկե շատ շուտով դուք կարող եք բարձրանալ ձեր կարիերայում։ Եվ աշխատանքի փոփոխությունը ձեզանից ոմանց կարող է հոգեկան հանգստություն բերել։ Հեռու մնացեք, թե գրասենյակում եք աշխատում, թե որտեղ, այդ մարդկանցից մի տեսակ այդքան էլ լավը չեն։ Ձեր հեղինակությունը ամեն օր ավելի ու ավելի աճում, դրա համար ոնց որ նաև ձեռք եք բերում ձեր պոչին նոր թշնամիներ։ Ովքեր որ ցանկանում էին զբաղվել բարեգործությամբ, ապա ձեր ֆինանսական վիճակը կկայունանա և կկարողանաք շատերին օգնել։ Նաև կարող են նվիրատվություններ անել ձեր կազմակերպությանը։ Առողջության հետ կապված ամեն ինչ նորմալ է, այն ինչ կար այսօր արդեն կզգաք, որ անցել է ձեզ մոտ։ Հարգելի կույսեր, այսօր օրը շատ խաղաղ կլինի և շատ ներդաշնակ։ Եթե ինչ-որ բան էլ պատահի, դուք անմիջապես օգնություն կստանաք այնտեղից, որտեղից որ երբեք չէիք էլ մտածում։
Կեսօրին կարող եք այցելել ձեր հարազատներին, ում որ վաղուց չեք տեսել։ Եթե այցելել հնարավոր չէ, գոնե խոսեք հեռախոսով։ Օրվա ընթացքում հապճեպ որոշումներ մի կայացրեք։ Այսօրվա ձեր բախտավոր գույնը դա վառ նարնջագույնն է և բարենպաստ ժամը 14:00-ից մինչև 15:00։ Տղամարդկանց համար անպայման ծրագրեք, որպեսզի գնանք մաքուրոթում զբոսնելու, վերջերս բավականին շատ երկար ժամանակ է ստրեսի մեջ եք և դժվարանում եք հանգստանալ այդ աղմուկից, ավելավ է մի փոքր հեռու գնաք քաղաքից և հանգստանաք, գնացեք բնության գիրկ, այնտեղ որտեղ որ լռություն է, որպեսի հանգստանաք, թե ֆիզիկապես, թե մտավոր։ Միգուցե այդ ամենը կազմակերպեք ձեր ընկերների հետ միասին։ Իսկ կանայք այսօր ավելի ոգևորված կարող են լինել և շատ վստահ կարող եք ստանձնել ցանկացած խնդիր և ամեն ինչ կարող եք հարթել շատ դժվարությամբ։ Դա միայն ձեր լավ կազմակերպված գրաֆիկի և ճիշտ հանգստի արդյունքն է։ Շարունակեք ձեր աշխատանքը և ձեզ հավասարը չի լինի։ Սիրային հարցերով մի փոքր վերանայեք ձեր հարաբերությունները, անձամբ ձեր հարաբերությունները, վերաբերմունքը ձեր սիրելիի նկատմամբ։ Այն ինչ որ անում է ձեր սիրելին ձեզ համար դարձել է շատ սովորական։ Եվ ձեր զուգընկերը զգում է, որ դուք այլևս իրեն այդքան էլ չեք գնահատում։ Դեռ ժամանակ ունեք խուսափելու այդ ամենից և բաժանումից նույնպես։ Փորձեք շտկել ամեն ինչ, եթե իսկապես ցանկանում եք ամեն ինչ փրկել։ Ոմանք կարող են գնալ կարճատև էքսկուրսիայի։ Նոր ծանոթությունները այսօր այդքան էլ չեն սպասվում։ Կարիերայի հետ կապված այսօր բավականին պետք է աշխատեք, բավականին ջանքեր պետք է գործադրեք և իհարկե կարող եք գնել շատ մատչելի իհարկե վիճակախաղի տոմս, եթե չեք հավատում նման բաների, միևնույն է, գնեք և փորձեք։ Ովքեր աշխատում են շինարարության ոլորտում, ապա բավականին մեծ շահույթներ կարող եք ունենալ, ձեր գործունեությունը ծաղկում է, աճում է, այնպես որ նոր պատվերներ կարող եք ունենալ և նոր ֆինանսական անսպասելի գումարներ կարող են գալ ձեր մոտ։ Առողջության հետ կապված ամեն ինչ նորմալ է, միայն դե ստամոքսին, եթե երեք ինչ-որ մի խնդիրեր եղել, ապա եւս շարունակեք ուշադրություն դարձնել պարզապես դա։ Հարգելի կշարքներ, այսօր բարենպաստ օր է ցանկացած բանակցություններ վարելու համար, նաև ներ ընտանեկան բանակցությունների համար։ Եթե չեք կարողանում երկար ժամանակ ընդհանուր որոշման գալ, ապա փորձեք այսօր վերադառնալ այդ հարցին։ Սպասեք նաև աջակցության ձեր հին ծանոթներից, ովքեր վաղուց չեն հայտնվել ձեր կյանքում։ Ոմանք ցանկանան միայնակ մնալ և մտածել իրենց ապագայի մասին։ Դուք կարող եք հասնել ձեր կյանքում ամեն ինչին։ Միայն սովորեք փոխզիջումների գնալ և հաստատվել այնտեղ, որտեղ որ աշխատում եք, ինչ որ անում եք։ Եվ առավոտյան ժամը 10:30-ից մինչև 12:00 ձեզ համար բարենպաստ հաջողակ ժամանակ է։ Եվ երջանիկ գույնը դա կրեմագույնն է։ Տղամարդիկ այսօր չափից շատ հետաքրքրասեր կլինեն և ուշադիր նաև եղեք ամեն մանրուքներին, այսօր այն ինչ որ կլինի, հնարավոր ինչ որ մի բան բաց թողեք։ Խուսափեք երկար ճանապարհորդություններից։ Ավելի լավ է օր անցկացրեք ձեր ընտանիքի հետ միասին։ Իսկ կանայք կարող են այսօր անսպասելի առաջարկ ստանալ իրենց մասնագիտական գործունեության մեջ։ Մի որոշեք հա ընդունել անմիջապես, ժամանակ տվեք ինքներդ ձեզ։ Դա կարող է նաև լինել այնպիսի մի աշխատանք, որը շատ վաղուց երազում էի կամ կարոտել էի նման աշխատանքին։ Եվ իհարկե հնարավորության դեպքում այսօր մի վարեք մեքենա։ Փորձեք շատ ուշադի լինել, եթե շատ շտապ է և պետք է անպայման գնաք ինչ-որ մի տեղ։ Անձնական կյանքում, եթե վերջերս թուրի մատություններ կային ձեր հարաբերություններում, ապա դա հաղթահարելու և ձեր կյանքից հեռացնելու համար կարող եք համատեղ գնալ ճամփորդության։ Նոր ծանոթությունները այդքան էլ չեն սպասվում, բայց եթե դուք արդեն իսկ շփվում եք ինչ-որ մեկի հետ, ապա այսօր բավականին շքեղ կլինեք, հմայիչ, ինքնավստահ, որ ձեր զուգընկերը անդադ կփորձի ձեզ հետ կապի մեջ լինել։ Եղեք ավելի շատ լսող, շփվող և ձեր հարաբերությունները լավ կլինեն։ Կարիերայի հետ կապված, աշխատանքի հետ կապված, իհարկե օրը կանցնի այնպես, ինչպես որ սկսվում է։ Օրվա ընթացքում ինչ որ դժվարություններ աշխատավայրում կամ խնդիրներ այդքան էլ չեն սպասվում։ Միայն կոնֆլիկտների մեջ մի ընկեք ձեր գործընկերների հետ, քանի որ իրենց օգնության կարիքը կարող է շուտով ունենաք։
Եթե որևիցե նոր գաղափարներ այսօր ունենաք, ապա այդքան էլ մի իրականացրեք, հա, այսօր այդ օրը չէ։ Նույնն էլ աշխատանքի հետ կապված, եթե ցանկանում եք դուրս գալ, երկար մտածեք։ Ովքեր ունեն սեփական բիզնես, ապա ընդլայնեք ձեր գործունեությունը, որպեսզի ավելի շատ, հա, երկար ժամանակով ունենաք ֆինանսական աճ։ Եթե ցանկանում եք առաջ գնալ ձեր աշխատանքում, աշխատանքի վայրում, ապա փորձեք ստանձնել շատ աշխատանքի առաջարկներ եւ ձեր պարտականությունները ճիշտ կատարեք եւ արդեն շատ լավ արդյունք կունենաք։ Առողջության հետ կապված խնդիրներ այդքան էլ չկան, եթե ստամոքսի հետ կար խնդիրներ, դա էլ կարող է անցնել։ Միայն պետք է սննդակարգին ճիշտ հետևեք։ Հարգելի կարիչներ, այսօր լի կլինեք էներգիայով եւ կենսունակությամբ։ Կիսվեք ձեր տրամադրությամբ, ձեր ուրախություններով, ձեր սիրելիների հետ։ Եվ ուրախadir եղեք, քանի որ մի փոքր կարող են ձեր ուշադրության կարիքը ունենալ, որպեսզի իրենց օգնության ձեռք մեկնեք։ Եվ ցանկացած խնդիր, որը որ անհանգստացնում էր ձեզ նախկինում, այսօր արդեն ամեն ինչ կարող է ուղղվել եւ կթեթևանաք։ Ձեր հաջողակ երանգը դա կիտրոնի գույնն է եւ ժամանակը 13:30-ից մինչեւ 14:30 րոպեն։ Տղամարդիկ պետք է վելուծեն իրենց վերջին գործերը եւ հասկանաք ձեր թույլ կողմերը եւ ձեր թույլ տված սխալները չկրկնելու համար ժամանակ հատկացրեք ձեր գիտելիքները, հանդությունները բարելավելու եւ թարմացնելու համար։ Պետք է ընդհանակ ժամանակին համապատասխան, որպեսզի հավասարվեք ձեր գործընկերներին։ Կողեք կեսօրից հետո ձեր ընտանիքի հետ անցկացնել, նաեւ գնալ որպես սրճարան։ Իսկ տնային գործերը թողեք մեկ այլ օր։ Իսկ կանայք տրամադրությունը կարող է մի փոքր փոխվել անսպասելի նորությունների պատճառով։ Ամեն ինչ ձեր սրտին մոտիկ այդքան մի ընդունեք։ Ամեն ինչ կավարտվի ավելի արագ եւ առանց ցավի։ Մի փոքր սահմանափակեք ձեր ծախսերը, որպեսզի հետագայում խնդիրներ չլինեն գումարի հետ կապված։ Սիրային հարցերում այսօր դուք պատրաստ եք ամեն ինչ անել ձեր սիրելիի համար, բայց հարցրեք ձեր զուգընկերոջը, արդյոք նա դրա կարիքն ունի։ Եթե սովորեք, եթե ձեր մեջ կա նախանձ բոլորի հանդեպ, ում հանդիպում եք, ապա ձերբազատվեք այդ սովորություններից, որպեսզի ձեր հարաբերությունները ճիշտ զարգանան։ Եթե առավել եւս ձեր զուգընկերոջ հետ եք եւ քննադատում եք, օրինակ, մեկ ուրիշ աղջիկա կամ տղայի։ Միայնակների համար այսօր այդքան էլ հանդիպման օր չէ, նոր ճանաչությունների օր չէ ձեզ համար։ Դուք անընդհատ հետաձգում եք այն գործը, որով որ երազում եք անել եւ հասունանալ, ձեր, այսինքն հասունացնել ձեր ողջ կյանքի ընթացքում այն երազանքը, որով որ դուք ուզում եք հասունանալ։ Դուք անընդհատ հետաձգում եք այդ գործը, պատճառաբանում եք, ինչ որ պատճառաբանություններ եք գտնում, ինչ որ կասկածներ եք ունենում, մտահոգություններ, բա որ այնպես չլինի, բա որ այսպես չլինի։ Ի պետք է իմանաք, որ բախտը միայն քաջերին է տրվում, ինչ որ ասում են, ռիսկը գործի կեսն է։ Սկսեք։ Միշտ էլ լինում են դժվար ու ճգնաժամային պահեր, բայց այդ պատճառ չէ հրաժարվելու ձեր երազանքից։ Եթե աջակցություն է հարկավոր, ապա ստացեք դա ձեր սիրելիներից եւ գործեք հիմա։ Եթե աշխատանք եք փնտրում, այսօր այդքան էլ բարենպաստ օր չէ, միայն կարող եք տանել ձեր ռեզյումեները թողել։ Ովքեր որ զբաղվում են զբոսաշրջությամբ, ապա ձեզ համար շատ բարենպաստ օր է։ Միայն ձեր ընկերությունը լավ գովազդ արեք, լավ ձեզ գովազդ արեք, որպեսզի հաճախորդներ հավաքեք։ Առողջության հետ կապված, եթե դեռ շարունակվում են ստամոքսի հետ կապված խնդիրները, ապա գազավորված ըմպելիք մի խմեք, մի խոսքով գերեք շատ լավ սնունդ, որպեսզի եւ նաեւ խմեք մաքուր ջուր, որպեսզի անցնի դա։ Հարգելի աղեղնավորներ, ձեր բոլոր ծրագրերն ու գաղափարները ամեն ինչ կարող եք շատ հեշտությամբ կյանքի կոչել։ Միայն վերահսկեք ձեր առողջությունը։ Հրաժարվեք բոլոր տեսակի վատ սովորություններից։ Ձեր կյանքը մտցրեք վարժություններ ձեր առօրյայի մեջ անընդհատ, թեկուզ 5 րոպե, 10 րոպե, եւ վերանայեք ձեր սննդակարգը։ Եվ իհարկե մի մոռացեք ամենակարևորը՝ առողջ քնի մասին։ Այն ոլորտը, որտեղ որ խառնաշփոթ է, այդ գործերով զբաղվեք։ Երեկել էր կարծես թե ձեզ մոտ այդպիսի դիրք, որ պետք է զբաղվեք ձեր ֆայլերով, ձեր փաստաթղթերը դասավորեք, նաև ձեր բյուջեն ծրագրավորեք, կարգավորեք։ Ձեր երջանիկ գույնը դա կանաչ գույնն է, եւ իհարկե ամենահաջողակ ժամը դա 15:30-ից մինչեւ 17:00։
Տղամարդիկ կարող են մոտ ժամանակներս երկար աշխատանքային ճանապարհորդության հրավեր ստանան։ Այնտեղից, երբ որ վերադառնաք, կունենաք շատ հաճելի նորություններ, և դա արդեն ձեզ համար ոնց որ առաջխաղացման դուր կբացի։ Բայց ձեր այդ պրոֆեսիոնալ, այդ մասնագիտական և կարիերայի հետ կապված կյանքում մի մոռացեք նաև ձեր սիրելիներին։ Եվ հետաձգեք պլանավորված վերանորոգումները, այժմ դուք դրանց ժամանակ այդքան էլ չեք ունենա։ Իսկ կանայք պետք է ցուցադրեն իրենց միայն լավագույն կողմերը, եթե հայտնվեք ինչ-որ մի միջավայրում, որը որ ձեր այդքան էլ սրտով չէ, միևնույն է, ցույց մի տվեք ձեր իսկական վերաբերմունքը իրենց հանդեպ։ Եվ իհարկե դադարեք այսօր սնվել տանից դուրս, անորակ սնունդ մի կերեք, մի փոքր կարող են առողջական խնդիրներ առաջանալ։ Անձնական կյանքում այսօր շատերը կլինեն հետաքրքրված շատերի կողմից, բավականին հայացքներ կլինեն հառած դեպի ձեզ։ Լավ կլինի, որ անտեսեք իրենց, որովհետև հետևանքները այդքան է ձեզ դուր չեն գա։ Եթե հիմա ներկայումս հարաբերություններ ունեք, ապա պետք չէ վտանգել այդ հարաբերությունները։ Կարող եք ճանապարհել ձեր սիրելիի հետ, երեխաներին թողեք տանը կամ ինչ-որ մեկի մոտ և գնացեք վայելելու ձեր կյանքը։ Ովքեր աշխատանք էին փնտրում, գնացեք, միգուցե նաև գտնեք այդ աշխատանքը։ Նաև ոմանց կարող են կանչել հարցազրույցի։ Եվ նաև բավականին փոփոխություններ կլինեն, ուղղակի թե դրանք դրական կլինեն, թե բացասական, դա միայն ձեզանից է կախված և ձեր տրամադրությունից։ Ձեր ֆինանսական վիճակը դեռևս ինքը անփոփոխ է, ոչ մի բան չի, հա, չի փոխվի։ Ինչպես կա, այդպես էլ կա։ Ովքեր աշխատում են բժշկական ոլորտում, ապա բավականին շատ աշխատանքներ կունենաք և բավականին շատ եկամուտներ։ Ովքեր սպասում էին հարցազրույցին, ապա կարող են ձեզ կանչել, ինչպես որ արդեն նշեցի։ Առողջության հետ կապված կարող է նույնը լինել ստամոքսի հետ կապված, քանի որ Լուսինը դեռ ինքը սովորաբար 2 օր մնում է նույն դիրքում, և դրանից է, որ կարող են դեռ ստամոքսի խնդիրներ պահպանվել։ Պարզապես շատ ջուր խմեք և հետևեք ձեր սննդակարգին։ Հարգելի աջակցություններ, նոր առաջարկներ կստանաք ձեր հին ծանոթներից, կարող եք համաձայնվել, որովհետև և չանհանգստանալ դրա համար։ Միայն զգուշացեք այն մարդկանցից, ում որ լավ չեք ճանաչում, հատկապես նրանց, ում որ չեք էլ վստահում։ Նրանք կփորձեն ձեզ կոնֆլիկտի մեջ հրահրել։ Վերահսկեք ինքներդ ձեզ և խուսափեք բոլոր տեսակի կոնֆլիկտներից։ Կարող է այդպես ակնթարթային պորտկակ։ Օրվա ամենահաջող ժամը դա 15:00-ից մինչև 16:00-ն է և իհարկե մանուշակագույն գույնը ձեզ հաջողակ երանգն է։ Տղամարդիկ այսօր լավ նորություններ կստանան կապված մասնագիտական գործունեության հետ։ Խուսափեք այսօր մարդաշատ վայրեր այցելելուց։ Եվ իհարկե խուսափեք երկար ճանապարհորդություններից կամ գործողումներից։ Այսօր այդքան էլ դրական արդյունքներ չեն լինի։ Օր անցկացրեք տանը, շրջապատված ձեր ընտանիքով և սիրելիներով։ Խուսափեք տհաճ մարդկանց հետ շփումներից, դե քանի որ Լուսինը 2 օրը նույնն է, ինքը միայն դա է ձեզ ասում։ Դրանք ձեզանից բացասական էներգիաներ են խլում, կարող եք նաև լսել, ես ասում եմ էներգետիկ վամպիրների մասին, թե ինչպիսին են իրենք, իրենք միայն մեր էներգիան են խլում։ Փորձեք կենտրոնանալ միայն դրական իրադարձությունների վրա։ Սիրային առումով ամեն ինչ այստեղ ներդաշնակ է ձեր հարաբերություններում։ Երկար ժամանակ է կարելի ասել, որ ջանքեր եք գործադրել, որ ամեն ինչ այսպես հանգիստ լինի, խաղաղ։ Ու հիմա ժամանակն է վայելելու այդ պահը, վայելելու ձեր կյանքը։ Ճիշտ է, այսօր այդքան էլ երկար ճանապարհորդությունները բարենպաստ չեն, բայց կարող եք կարճ ճանապարհորդության գնալ ձեր սիրելիի հետ, լինեք ավելի շատ միայնակ միասին։ Այսօր հեռու մնացեք ցանկացած խաղատեսակներից, ցանկացած ռիսկային գործողություններից։ Մի լսեք ձեր ներքին ձայնին ֆինանսների հետ կապված հարցերում։ Ավելի լավ է որոշ ժամանակ հրաժարվեք ծախսերից և իհարկե ներդրումներից։ Կարող է հրահրեն ձեր աշխատողներից ինչ-որ մեկը, որպեսզի կոնֆլիկտներ առաջանա, կամ մի ինչ-որ վրդով մունքներ առաջանա, տիրապետեք ձեզ։ Եվ ոմանք կարող են հրաժարվել աշխատանքի առաջարկներից, որովհետև ավելի լավ աշխատանք եք ուզում։ Կառավարիչների համար է այսօր լավոր, բայց միայն եթե դուք շատ ճիշտ շփման ձև ունենաք, կարողanak ապացուցել ձեր արժեքը, ձեր ընկերությանը, ձեր տնօրինությանը, եւ դա արդեն ձեզ առաջխաղացման, հա, կտանի դեպի առաջ։ Միայն պետք է հետևեք ձեր խոսքերին, ձեր բարերին։ Նաեւ որոշակի ֆինանսներ կարող եք ստանալ այսօր։ Առողջությունը դեռևս կրկին, քանի որ Լուսինը նույն դիրքում է, ստամոքսի հետ կապված խնդիրներ կարող են շարունակվել, կարող են նաև ավարտվել ոմանց մոտ, կախված է թե ինչպես եք դուք վերաբերվել ձեր ստամոքսի խնդիրներին։ Հարգելի ջրհոսներ, այսօր կարող են բազմազան բնույթի փոփոխություններ լինել,
Ոմանք կարող են բախվել վերանորոգման հետ, տեղափոխության, չպլանավորած ճանապարհորդության կամ նաև աշխատանքի փոփոխության հետ։ Որևէ առաջարկ կարող եք ստանալ, որը որ շահավետ կլինի երկու կողմերի համար էլ, և ծախսերի հետ կապված շատ ուշադիր եղեք։ Ցանկացած պարագայում հապճեպ որոշումներ մի ընդունեք։ Կարող եք կրել ձեր վրա մանուշակագույն երանգ կամ ինչ-որ մի դետալ, և առավոտյան ժամը 11-ից մինչև 12-ը կարող եք կատարել ձեր բոլոր առաջադրանքները, որը որ ունեք այսօր։ Տղամարդկանց համար այսօր հրաժարվեք այնպիսի մարդկանց հետ շփումներից, որոնք որ ձեզ բացասական էներգիա են բերում, բացասական հույզեր են բերում, ավելավ հրաժարվեք, հա, այսօր նման մարդկանց հետ մի հանդիպեք։ Բավականին հեշտոր է, հանգիստոր է ձեզ համար, անհանգստանալու կարիք չկա։ Եթե անգամ կզգաք, որ ինչ-որ կոնֆլիկտներ կարող են առաջանալ, հա, անխուսափելի են, ապա պարզապես հարթեք, հարթեք դա եւ վերջ։ Իսկ ջրհոսկանայք ավելի շատ կցանկանան այսօր անկախ լինել, բայց այդքան էլ հնարավոր չի լինի։ Եվ իհարկե մի անտեսեք այն մարդկանց առաջարկները, որոնք որ կունենաք այսօր։ Երեկոյան արդեն կհասկանաք, որ միայնակ չի կարողանամ գլուխանել այսօրվա խնդիրներից։ Ձեր բյուջեից, ձեր աշխատավարձից մի փոքր գումար դրեք մի կողմ, քանի որ շուտով ստիպված կլինեք ծախսել ձեր սիրելիների առողջության հետ կապված ծախսեր անեք, հա, անսպասելի ծախսեր կարող են լինել։ Հարաբերությունները լավանում են, ում հարաբերություններին որ խնդիրներ կային։ Շատ լուրջ փոփոխություններ կլինեն ձեր կյանքում։ Դա կարող է լինել եւ անձնական, եւ մասնագիտական կյանքում։ Եթե հարաբերություններ ունեք առավել եւս աշխատանքի վայրում, թե կուս ցանկացած տեղ, ապա մի մարդկանց ասեք, ոչ ձեր գործընկերներին, ոչ ձեր ղեկավարության, եթե աշխատանքի վայրում է իհարկե, նաեւ ձեր ընկերներին, ոչ ոքին դեռևս մի ասեք։ Դող մի քիչ անցնի այդ փուլը, հետո նոր կարող եք ասել։ Ոմանք էլ կարող են սիրահարվել այսօր։ Ձեր ֆինանսական բարեկեցությունը բավականին աճ կարող է լինել, գումարներ կարող եք ստանալ և հաջողությամբ կլուծվեն ձեր բոլոր աշխատանքային հարցերը, որոնք որ երկար ժամանակ է միգուցե պլանավորում էիք։ Իսկ ովքեր որ աշխատանք են փնտրում, դեռ հնարավոր են մերժումներ, եթե միայն տարեք ձեր ռեզյումեները թողեք այսօր։ Դե իհարկե մերժում եք շատ աշխատանքների առաջարկներ, որովհետև լավ աշխատանք եք ուզում։ Փորձեք աշխատանքի վայրում ուրիշների կարծիքներով չշարժվել, չաշխատել իրենց կարծիքներով։ Ոմանք կարող են այսօր նաև պաշտոնների անցնել, ովքեր բիզնես ունեն, հնարավոր են շատ լավ գործարքներ կնքել։ Բավականին լավ շահավետ առաջարկ կարող եք ստանալ և ձեր շահույթները կարող են բազմապատկվել։ Իսկ առողջության հետ կապված, դե քանի որ լուսինը դեռ նույն դիրքում է, կարգին դեռ ստամոքսի հետ կապված խնդիրներ լինեն, ուղղակի ուշադիր եղեք դրան եւ վերջ։ Հարգելի ձկներ, այսօր աշխատանքային հարցերը կարող են ձեզ անհանգստացնել։ Նաեւ պատասխանատու եղեք այն հարցերին, ձեր առողջության հետ կապված հարցերին, եթե բժիշկը դեղ է գրել, անպայման խմեք դա։ Կարող եք գնալ մերսման կամ հատուկ պրոցեդուրաների։ Եվ իհարկե շատ ուրախալի եղեք ձեր անձնական հարաբերություններին, այստեղ կարող են մի փոքր հակասություններ լինել միասին, հա, ինչ որ բաներ համաձայնության չգաք։ Ավելի լավ է երեկոն անցկացրեք տանը խաղաղ միջավայրում։ Ավելի լավ է զբաղվեք նաև անավարտ գործերով, դրանք ավարտեք։ Այն ինչ որ գործ կամ ինչ որ մի ոլորտ ձեր մոտ խառնաշփոթը, դրանով զբաղվեք, չգիտեմ, այնտեղ ֆայլերը դասավորեք, ձեր բյուջեն կարող եք նաև գրանցել, գրել ինչ որ, հա, ինչ եք անում, ինչ եք ծախսում։ Ձեր հաջողակ ժամերն են, ժամը մինչև 17:30 ռոպեն, 15:00-ից սկսված, և ամենահաջողակ գույնը կարող եք ընտրել երկու գույներից մեկը՝ դեղինը կամ մանուշակագույնը։ Տղամարդկանց համար այսօր սխալներից խուսափելու համար մի կողմ թողեք երկրորդական նշանակության ունեցող որևիցե բոլոր գործերը և կենտրոնացեք ամենագլխավորի վրա։ Ձեր սիրելի մարդկանցից մեկը կարող են ձեզ շատ արժեքավոր հուշումներ տալ։ Իսկ կնայեք, եթե ցանկանում էին ճանապարհորդել դա ձեր վաղեմի երազանքներ, ապա նաև որ այսօր չլինի դա։ Կարող եք գրանցվել լեզվի դասերի։ Ամեն ամիս ձեր բյուջեից ինչ-որ մի գումար որոշ գումար մի կողմ դրեք, դա ձեր նպատակների համար որպեսի ծառայի։ Սիրային հարցերում այսօրը կատարյալ է նոր հարաբերություններ սկսելու համար։ Դա շատ հավանական է, որ վերածվեն լուրջ հարաբերությունների։ Մի մերժեք այն հրավերները, որոնք որ կստանաք այսօր հակառակ սեռի ներկայացուցիչների կողմից։ Հնարավոր է ոմանք, ովքեր որոտար երկրից գումար են ստանում, այսօր գումար կստանաք։ Ովքեր որ ինչ-որ քննությունների եք պատրաստվում, դա
կարող է մրցանակի հետ կապված լինել կամ նման որևիցե մի բան, ապա պետք է մեծ ջանքեր գործադրեք, որպեսզի հաջողության հասնեք։ Եվ ամեն պարագայում ձեր լիազորությունները աշխատանքային մի փոխանցեք ձեր գործընկերներին, ձեր գոհեգաներին։ Նաև դա վերաբերվում է բիզնեսին, եթե հա դուք ինքներդ կարող եք լուծել ձեր բոլոր խնդիրները։ Հրաժարվեք ցանկացած արագ և մեծ օգուտներ ստանալու առաջարկներից։ Հա, կարակ դեպքում կարող են խաբեբաների զոհ դառնաք և կորցնեք ձեր բոլոր խնայողությունները։ Եվ փաստաթղթերը կազմակերպելիս, ինչ-որ պայմանագիր ստորագրելիս և այլն շատ զգուշ եղեք։ Եթե դուք աշխատում եք հյուրանոցներում կամ այնպիսի մի տեղ, որտեղ որ հյուր եք սպասում, ոնց որ հյուրընկալության ոլորտ է դա նշանակում, ապա դա ձեզ համար շատ հիանալի օր կլինի։ Նաև ոչ թե դուք աշխատում եք, այլ նաև դուք ունեք նման որևիցե տեղ, օրինակ հյուրատներ կամ հյուրանոցներ կամ նման որևիցե մի բան, որտեղ որ հյուրերի եք դիմավորում կամ ռեստորանային համալիր, ապա ձեր բիզնեսը կարող է աճել։ Իսկ ովքեր որ աշխատում են հյուրանոցում կամ հենց ռեստորանում, ապա կարող են բարձրացնել ձեր աշխատավարձը։ Առողջության հետ կապված կարող եք մեդիտացիա անել, որպեսզի թուլացնեք ձեր ստրեսը։ Եվ իհարկե, քանի որ լուսինը դեռ այն նույն դիրքում է, ապա ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, ձեր ստամոքսին։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։